Պարոն Շահրամանյան, մեկ տարի առաջ այսօր ըստ էության Արցախը կորցրեցինք, բայց Հայաստանի Հանրապետության իշխանությունները շարունակում են Արցախի կորստի մեջ մեղադրել ձեզ, հայտնի հրամանագրից, չեղարկված հրամանագրից են խոսում, և օրինակ Ալեն Սիմոնյանն ասում է Արցախի նախագահ չկա։ Ես թույլ տվեք առաջին հերթին օրվա հետ կապված ասեմ, այսօրը մեր հիշողությունները կմնա որպես օր, երբ տասամիս շրջափակման հետևանքով, այնուհետև չորսամիս լիակատար պաշարումից հետո ադրբեջանական կողմը դիմել է ռազմական ագրեսիայի, որի հետևանքով ունեցել ենք զոհեր, տուժածներ, մենք այսօր մեր հարգանքի տուրքն ենք մատուցել մեր նահատակներին, մեր զոհերին, ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանել են մեր հայրենիքը, պաշտպանել են իրենց ընտանիքները։ Եվ սեպտեմբերյան իրադարձությունները, ռազմական գործողությունները սեպտեմբերի 20-ին ունեցել ենք վարելիքի պահեստի պայթոն, որի հետևանքով ևս հարյուրավոր մարդիկ զոհվել են և ստացել են տարբեր վնասվածքներ, ինչը մեր համար շատ ծանր հետևանքներ է ունեցել։ Եվ ռազմական գործողությունների արդյունքում մեր բնակչությունը ստիպված է եղել լքել իրենց հայրենիքը, և մենք մշտապես մեր հիշողություններ ունենալու ենք այն նվիրյալների անունները, ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանել են մեր հայրենիքը և հնարություն են ստեղծել, որպեսզի 100 հազարից ավել բնակչություն հնարություն ունենա դուրս գալ շրջափակումից և խուսափել ավելի բարդ և մեր համար ծանր հետևանքներից։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ես առիթ եմ ունեցել այդ հարցերին պատասխանել, ճիշտ ասած ես մեծ ցավով եմ լսում նման արտահայտություններ, այդում բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, ովքեր համարում են, որ մենք արցախցիներս հյուր ենք Հայաստանի Հանրապետությունում, ովքեր համարում են, որ Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելը դա Հայաստանի Հանրապետության հաղթանակն է, ես մեծ կասկածակներ ունեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության բոլոր անդամներն են այդպես մտածում, և Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է այդպես մտածում։ Ես ոչինչ չունեմ ասելու այդ մարդկանց, իմ կարծիքով իրենց պատասխանները իրենք պետք է տան այն քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության, ովքեր ձևավորել են իշխանությունները, և ինձ թվում է այդ հարցը պետք է ուղղել հենց իրենց։ Պարոն Շահրամանյան, որովհետև խոսվեց նաև ներկայացուցչության մնալու նպատակահարմարության մասին։ Չեմ կարա պատասխանեմ ձեր հարցին, դա երևի ուղեկ նման արտահայտություններ անող անձանց։ Պարոն Շահրամանյան, 3 ԱԱ-ն տեսանյութ հրապարակեց, ըստ իրենց իշխանությունը յուրացնելու խումբ է բացահայտել, բայց այնտեղ հետաքրականներ, որ ուղիղ կրկին թիրախավորվում էին արցախցիները և ասում էին, որ դրանց մասնակցել են արցախցիներ։ Դուք ինչ եք կարծում, այս թիրախավորումը ինչով է այս պահին իշխանությանը հարկավոր, և արդյոք այս քաղաքականությունը ինչ-որ պահի կարող է ինչ-որ վատ հետևանքների հանգեց։ Ես ուզում եմ հետևյալ ձև պատասխանել ձեր հարցին։ Բոլորս ականատեսեք, ինչ տեղեկատվական տերոր է տիրում Հայաստանի Հանրապետության տեղեկատվական դաշտում, և ամենայն հարգանքով լրագրողներին ես ուզում եմ ասեմ, որ մինչև Հայաստանի Հանրապետությունը չկարգավորվի տեղեկատվական դաշտի գործունեությունը, լրագրողական գործունեությունը, սոցցանցերում տարածող տեղեկությունների համար պատասխանատվությունը, և ես օգտվելով առիթից ուզում եմ դիմել ազգային ժողովին, Հայաստանի Հանրապետության բոլոր ուժային կառույցներին, դատախազությանը այդ թվում, ձեռնամուխ լինել այնպիսի օրենսդրական փոփոխություններին,
որը հնարավորություն կտա պաշտպանված լինել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին եւ Հայաստանում ապրող բոլոր անձանց։ Դա միայն այդ տեղեկատվությունը չէ, նաեւ տարբեր տեղեկություններ է շրջանակվում, այդ թվում ֆինանսական հանցագործությունների վերաբերյալ, ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների վերաբերյալ, եւ ես հորդորում եմ Հայաստանի Հանրապետության ուժային կառույցներին հետամուղ լինել նման տեղեկություններին, բացահայտել դրանց իսկությունը եւ հավաստի լինելու դեպքում տալ իրավական գնահատական։ Պարոն Սարգսյան, կարծում եք ճիշտ է, որ Արցախը լուծարվելուց, հայաթափվելուց հետո դուք շարունակեք մնալ Արցախի նախագահի պաշտոնում։ Ես ձեր հարցին բազմիցս հնարավորություն եմ ունեցել պատասխանել, այս անգամ եւս նորից չեմ ուզում անդրադառնալ ձեր հարցին։ Այն մարդիկ, ովքեր ուզում են լսել մեզ, կլսեն, ուզում են տեսնել Արցախը, կտեսնեն։ Այն մարդիկ, ովքեր չեն ուզում, ուզում եք այս հարցին ես 10 անգամ, 20 անգամ պատասխանեմ, մեկ է, այդ նույն հարցերը դուք շարունակել եք բնդել եւ տալ։ Իրավական առումով ձեր հարցը հիմնավորված չի։ Շնորհակալություն, կներեք։ Իշխանություններին երբ եք տեղեկացել, Ալի Սիմոնյան, դուք միաձեկել եք պարզապես։ Հարգելի հետևորդներ, դուք լսում էիք Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանին, նա ցավով էր արձագանքում Հայաստանի Հանրապետության իշխանությունների հայտարարություններին, առայն որ Արցախի նախագահ չկա, Արցախի ինստիտուտներ չկան, արցախցիներն այստեղ հյուրեր են։ Այնուամենայնիվ Սամվել Շահրամանյանը լրագրողների հետ կարճ զրուցեց եւ նաեւ հորդորեց ԶԼՄ-ներին արցախցիների անունը այս կամ այն հանցագործությունների հետ կապելիս շատ զգուշ լինել, որովհետեւ ըստ էության այս պահին Արցախի իշխանությունների եւ արցախցիների հասցեին ըստ նրա տեղեկատվական տերոր է։ Ես առաջարկում եմ այստեղ տեղի ունեցող իրադարձություններին դուք շարունակեք հետևել New Day-ով։ Ստեփանակերտում, երբ որ բոլոր հայեր այնտեղից դուրս են եկել ադրբեջանական դատական նիստը բացեք, գնացեք այդ հարցը իրան տվեք։ Ձեզ համար հայտներություն, ձեզ համար հայտնի ինչուն ամնած, երբ որ ամբողջ Արցախը հայ է։ Եվս մեկ անգամ կրկնեմ, այսօր այդ օրը չէ եւ այլ հարցերի շուրջ եկեք խոսանք։ Դուք եք որոշում ինչ հարց տալ լրագրողը։ Ոչ, ես ասում եմ, այսօր այդ օրը չէ, այդ հարցի շուրջ չեմ խոսում։ Դուք ձեր հարցը տվեք, մնա ամբողջ։